Poetes. Ես ստեղ մի բանը լես կդնամ, էլ լսելու համար։ Այս գործողությունները սենց ձևով որովոր արվում է, անթույլատրելի է։ Տարատեսակ մեթոդաբանություն կա։ Կարելի էր հանել ամեն երրորդ ծառը։ Մենք չենք ամեն ծառերը, որովհետև այդ ծառը դառնում է պատճառ տարածքում գտնվող ծառերի ախտարման համար։ Կարելի էր հանել ամեն երրորդ ծառը, որովհետև Արգենիս խոստը Մաշտոցի կուրատորն է, Հակոբյանն է հատել։ Վայ, չի կարելի։ Ամեն երկու տարբեր խոսակցություն։ Չի կարելի, դիկի Մաշտոցի կուրատորն հատված տարերի մասին հաղորդակցությունը դուք ձայնից զրկվում եք, տիկին Վարդանյան, դուք առհասարակ ձայնից զրկվում եք, երկրորդ անգամ կոպտորեն խախտել կանոնակարգը, դուք ձեր իրավունքը ունեք, դուք խոսել եք, 2020 թվականին էլ եք խոսել, հիմա էլ եք անդադար խոսել, բոլոր հնարավոր հարթակներում, իր 180 աստիճան հակասելով, ընդամենը մարդիկ ուզում են ցույց դնել, թե դուք ինչ եք խոսել ու ինչ եք խոսում հիմա, այնքան ցավոտ է դա, ու այնքան դժվար է կալելիա, որ չեք կարող չընդհատել, արդեն երկրորդ անգամ, որ բացարձակ ուրեմն լրեք և լսեք ձեր իսկ խոսքը 2020 թվականին և հիմա դիկին Վարդանյան, ու բավ է մանիպուլացնեք ու սուտ խոսեք, վերջ, շարունակեք դիկին Վարդանյան, կարելի է ես մտնեմ ամբյան, մի խանգարեք, հստակ հիշել հոգեբանությունից, մեկը դա անձի երկվություն, կարծեմ երկվատություն, այո։ Կհիշեք, երևի դուք խնդիր ունեք, բայց դա մեղադրելու չի, և երկրորդը, երբ մարդը առհասարակ որևէ բան սխալ է անում, և դիմացինը փորձում է այդ սխալը նրան ասել, մարդը մոտ առաջանում է առաջ ռեակցիան, դա ագրեսիան է։ Ես հասկանում եմ, որ դուք հիմա ագրեսիվ է ձեր ռեակցիան, բնական է։ Բայց ես ուզում եմ, որ դուք իմ ելույթը չխանգարեք, որովհետև ես ամենևին, երբ դուք խոսում եք, չեմ խանգարում ձեզ, և ոչ ոք չի խանգարում, և թույլ տաք, որ երևանցին ծանոթանա ձեր երկու անձերի հետ։ Արման համար, թեղիները մեր տեղյանական աշունն էին, վենդրոլոգները դրա համար էին արել տենց, Թամանյանի արձանի դիմաց տեղյանական աշուն էր, որը տեղում էր երկու ամիս, նա կժամանակի ընթացքում ոլոր տեղիները և դավերաբերները, դավերագրան ոչ թե մենակ պուրակի, մենք հեռացնել ենք ամբողջ քաղաքում, թեղին միավոր զանգվածի բանով, եթե մենք նայենք, ամենաուժեղ ծառատեսակն է, և այսօր մենք ամբողջ քաղաքում ունենք մի հատ խնդիր, որը ունի երկու սկզբնապատճառ, առաջինը, որ թեղիները սպառել են իրենց կենս ունակության տարիք, թանկարժեք ծառատեսակները ուղղակի չեն դիմանալու մի կողմից մեր այդ շոգրիմ հնական պայմաններին, թեղին, որի կյանքի տևողությունը քաղաքային պայմաններում ընդամենը 40-ից 50 տարի է, և հետո փոխարինում ենք թանկարժեք ծառատեսակները ուղղակի չեն դիմանալու մի կողմից մեր այդ շոգրիմ հնական պայմաններին, որոնք կարող են աճել միայն միկրոկլիմայական նորմալ։ Լավ, ես չեմ ուզում ծանրաբերնել, վստահ եմ, որ երևանցիները շատ լավ հիշողությունն է և երկար, խնդրում եմ դիկին Վարդանյան, մի խանգարեք, շնորհակալ եմ։ Ես ուզում եմ նաև անդրադառնալ Մայր Հայաստան ուսակցության որոշ անդամների անընդհատ ելույթներին, ամիսներ շարունակ լուրը այստեղ նստած հանդուրժում եմ ինչ-որ բարբաջանքներ, այդ բարբաջանքները, ես հարց ունեմ ձեզ, պարոնայք, դուք հայլու մեջ, ձեր աչկերի մեջ նայելուց և այստեղ խոսելուց և կենացների սեղաններին խոսելուց Արցախի մասին, վերհիշում եք ոնց եք Արցախին վերաբերվել, կամ ձեր քաղաքական հայրերը ոնց են վերաբերվել։